Ցեզ Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բանի մեջ փածված է Սարահարթի ճանապարհը, որտեղ ցույցի հաստությունը 4 մետր է։ Թուրքական ըմբարկոն կարող է վնասել Հայաստանին միայն այն բարակային, եթե փորձագիտական կարծիք։ Արա Այվազյանը Իրանի Թեսպանի հետ քննարկել է Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզերուն մեջ Ադրբեջանի սաթրիչ գործողությունները։ Վերսկսեր են պատերազմի ընթացքին զոհված զինծառայողներու աջուններու որոնողական աշխատանքները։ Վահրամ Դումանյանը մասնակցել է Մաչանենց մշակութային բերդաքաղաքի հռչակման արարողությանը։ Կոմիդասի թանգարան ինստիտուտին մեջ տեղի ունեցավ Արա Հարությունյան Կոմիդասեն Կոմիդաս պատկերակիրքի շնորհանդեսը։ Արեմեդյան Հայաստանի հիշարժան պատմական կառույցները։ Նուբարաֆեյանը պատվաստանյութերու արդատրության շնորհիվ հարստացած 9 միլիարդադերեն մեկն է։ Արեմեդյան Հայաստանի որոշ շրջաններում մեջ արդեն զովապնյա հանգիստի շրջան է, իսկ Վանի Բաղչեսարայի Քավարի Սարահարթին ճանապարհները նոր գոմագրվին ցույնեն։ Բաղչեսարայի Քավարի բարձրել են այն ճանապարհները, որ ու միջոցով ամառը գանցնեն քյոադնդեսությամբ և անանձնավահությամբ զբաղվող մարդիկ, չնայած մայիս ամիսին թերևս անանցանելի են ցույնի պատճառով։ Ձմռան ամենաշատ ցույնը կտեղա Բաղչեսարայի Սունդյու Սարահարթին և երբեմն ճանապարհները փակ կլան 6 ամիս, որ ու պատճառով ալդեղանքը ստացել է 9-րդ մոլորակ անվանումը։ Այժմ ավարտած են ճանապարհի ցույնը մաքրման աշխատանքները և ճանապարհը, որտեղ ցույնի հաստությունը դեղ-դեղ կհասնի 4 մետրի փոսվերը երթևեկության համար։ Ցեզի կներկայացնենք Սպուտնիկ Արմենիայի հոդվածը թուրքական ըմբարկոն կարող է վնասել Հայաստանին։ Իշխանությունները պետք է բիզնեսին հասկացնեն, որ ըմբարկոն կդևե առնվազն 3-4 տարի։ Այդ ժամանակ բիզնեսը կսկսի ավելի վստահ ներդրումներ կատարել տեղական արդատրության մեջ։ Թերևս, անիրադեսական է հրաժարվել թուրքական հումքեն, նույնիսկ պատրաստի արդատրանք են հրաժարվելը ժամանակ և չանքը պահանջել։ 2021 թվականի առաջին երամսյակի արդյունքներով Հայաստանի մեջ աճած է շարք մահապրանքներու արդատրություն, որոնք նախկին ժամանակ ներմուծված էին Թուրքիայեն։ Բայց որպեսզի ըմբարկոն իսկապես օգնի Հայաստանի դնդեսությանը, պետք է երաշխավորվածը լանոր բահբանում առնվազն 3-4 տարի։ Էքսպորտ Արմենիա փորձագիտական համայնքի հիմնադիր Էմիլ Ստեփանյանը Սպուտնիկ Արմենիայի հետ զրուցել է թուրքական ըմբարկոյի նրբություններու մասին։ Զրուցեց Արամ Կարեկինյանը, նույն ամբողջովին հասանելի է մեր գայքին։ Մայիսի 24-ին արդակին Կորձոս նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը ընդունեց Հայաստանի մեջ Իրանի թեսպան Աբբաս Պատախշան Զոհուրին։ Արդակին Կորձոս նախարարութեն են news.am-ին հայտնած են, որ հանդիպման առանցքում էր դարաձաշրջանային անվտանգության և խաղաղության հարցերը։ Անդրադարձավ Հայաստանի Հանրապետության սահմանամերձ մարզերուն մեջ Ադրբեջանի սաթրիչ գործողություններու հետևանքով ստեղծված իրադրությանը։ Հայաստանի արդակին քաղաքական քերադեշության ղեկավարը ընդգծեց Հայաստանի ինքնիշխան դարաց ներթափանցած ադրբեջանական զինված ուժերու անհաբաղ և անվերաբաթ ուսպերման հրամայականը։ Զրուցակիցները միտքեր փոխանակեցին հայ-իրանական օրագարկի շարքման հարցերու շուրջ։ Հադուկ անդրադարձ կատարվեց վերջին շրջանին դեղի ունեցող բարձրաստիճան այցերուն և անոնց արդյունքին, ձերբերված պայմանավորվածություններու կատարման ընթացքին։ Փրկարարական մեկ ճոկատով որոնումները այսօր կշարունակվին Ադրբեջանի վերահսկողության դագանցած վարանդայի շրջանին։ Նշենք, որ աշխատանքները դադարեցված էր մայիսի 4-ին։ Զինադադարեն ետք Արցախի վերահսկողության են դուրս գտնվող տարածքներն հայտնաբերված կամ ադրբեջանական գոմե փոխանցված աջույններու ընդհանուր թիվը 1553 է, որմէ 27-ը նախնական տվյալներով քաղաքացիական անձեր են։ Հայ միասնության խաչ բարեկորձական մշակութային հասարակական կազմակերպությունը էջ միածինի մեջ հիմներ է Մաչանենց մշակութային բերդաքաղաքը։ Գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարութեն են news.am-ին գահայտնեն, որ մայիսի 21-ին Մաչանենց դուն գետրոնի մեջ տեղի ունեցել է բերդաքաղաքի հռչակման հանդիսավոր արարողությունը, որուն ներկայացած են Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյանը և նախարարի դեղակալ Արա Խզմալյանը։ Գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատարը ողջունած է յուրօրինակ մշակութային օրան ստեղծելու գաղափարը և միջոցառման շրջանագին հայ միասնության խաչ կազմակերպության հիմնադիր Գրիգոր Մաչանենց Փարախանյանին բարգեւադրած է Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ոսկե մեդալով։ Հայ մշակույթի զարգացման և հանրայնացման կորձին մեջ ունեցած ավանդի նոր արարական ստեղծագործական մոտեցումներու համար։ Արա Հարությունյան, Կոմիդասեն Կոմիդաս պատկերակիրքի շնորհանդեսը։ Կոմիդասի թանգարան ինստիտուտի մեջ տեղի ունեցավ Արա Հարությունյան Կոմիդասեն Կոմիդաս պատկերակիրքի շնորհանդեսը։ Պատկերակիրքի մեջ ներառված են ականավոր քանդակագործ, մոնումենտալիստ, քզանգարիչ, Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Արա Հարությունյանի Կոմիդասին նվիրված քանդակները, քզանգարները, էսքիզները, որոնք ցուցադրվել են թանգարանի մեջ գործող համանուն ցուցահանդեսին։
Պատկերակիրքին մեջ առաջին անգամ կներկայացվի Արա Հարությունյանի ողջ կոմիտասավադումը։ Կան աշխատանքներ ընդանեկան և մասնավոր հավաքածուներ են, ինչպես նաև Հայաստանի ազգային պատկերասրահի հավաքածու են։ Արեմտյան Հայաստանի դերսիմ նահանգին մեջ Արարատյան թագավորության ժամանակ փլուրի վրա գառուցված 2800 դարեկան Փերթեկ ամրոցի գղզի դեսքը ստացել է և Չուրի կապույտի ֆոնին անզուգական տեսարանը ստեղծելով Գայթակղության կետրոն թարնալու ճանապարհին է։ 8-րդ տարին ուրարդացիներու կողմէ Արածանի քեդիապին սրակակած փլուրի վրա գառուցված Փերթեկ ամրոցը 1974 թվականին Քեպան ամբարտակից թեյազուման պատճառով Չուրի դագանցել է և գղզի դեսքը ստացել։ Ամրոցը, որը Փերթեկ Քավարի ամենակարևոր արժեքներն մեկն է, սկսած Արարատյան թագավորության են հյուրընկալել է բարսիկներուն, հելեններուն, հրոմին և այլ քաղաքագրթություններու։ 2800 դարեկան ամրոցը փակացած է երկու բարիսպե, իսկ բարիսներու արանքը շինության ավերակներ են։ Ամրոցի արևային ճակատի սրբադաշտ քարերու արանքը տեղակայված են Գարմիր ու Թիմացկուն աղույսներու և Գաբույցալիկներու միջև գտնվին ջրամբար և ավերակներ։ Պատմական ամրոցի ցիրքը այնպիսին է, որ Խարպերտի մեջ գտնվող Խարպետի ամրոցը և նույն Փերթեկ Քավարին մեջ կառուցված Սաղման Փերթը նույն հարթության վրա են։ Փերթեկ Արեմտյան Հայաստանի մարգարիտներն է և անպայման պետք է տեսնել։ Մեր սիրելի հայրենակիցներ խորհուրդ կուտանք այցելել այս պատմական հրաշքը։ Առաջին լուրեր.am-ի փոխանցումամբ այս մասին կդեղեկացնե Business Insider-ը՝ հղում կատարելով People's Vaccine Alliance-ի վերջին զեկույցին։ Միլիարդադերու ցուցակին մեջ հայտնվել են շարքը գիտնականներ, ինչպես նաև Moderna, CanSino Biologics և Biotech թեղակորձական մեծ ընկերություններու ղեկավարներ։ Զեկույցի համաձայն, որը գոգտվի Forbes-ի տվյալներեն, 9 նոր միլիարդադերներ կան, որոնք իրենց կարողությունը կուտակերեն պատվաստանյութերու արդատության շնորհիվ։ Միլիարդադերու ցուցակին մեջ նաև Moderna-ի նախագահ հայացքի Փարերարն ու Բարաֆեյանը, որու կարողությունը այժմ կգնահատվի 1.9 միլիարդ դոլար։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ «Սոսկումն ահավոր ստեղծագործությունը»։ Չոց պետք է, որի գործ դանեն, ուզեցին քաշվիլ, իսեր գյուղացված բիմբաշին կարվի, հողանը չեցուց, Բիմբաշին կարվի, հողանը չեցուց։ Դեսահոլովակի ամբողջական տարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։